Տես բա իրավիճակից ելքը ինչպես է տեսնում, հնարավոր է նոր տեխնատու առաջարկի իշխող հանրապետականը։ Չգիտեմ, որևս հարցերը չքննարկվի, երբ որ քննարկվի, այդ մասին կտեղեկանան, ես տեղեկություն չունեմ։ Ինչպես եք գնահատում ձեր ուսարկը, ձեր գործընկերոջ Ֆելիքս Հոլակյանի քայլը, նա կողմ քվեարկեց, միակներով կողմ քվեարկեց Նիկոլ Փաշինյանի օգտին, հնարավոր է մեկ շաբաթ հետո նոր հանրապետականներ միանան համաժողովրդական շարժմանը և պաշտպանեն Փաշինյանի թեկնածությունը։ Կանխատեսումներ ես երբեք չեմ արել ու չեմ անի։ Մի անգամ արեցիք իրականություն դարձավ, ասացիք որևէ մեկը չի քվեարկի։ Դա կանխատեսում չէ։ Դա կանխատեսում չէ, դա տեղեկատվություն է։ Ձեր ասած է հիմա կանխատեսում։ Պարոն Կոստանյան, ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ հասարակության լայն զանգված ներողություն, ասեմ ինչի չպատասխանեցի, որտեղ 3 րոպեում 6 հոգով 38 հատ հարց եք տալիս, հերթով հարցերը կպատասխանեմ։ Ցոլակյանի մասով։ Չեմ մեկնաբանում։ Իսկ դուք հիմա ինչպես եք տեսնում։ Ներողություն Ռոզանաջա, լսում եմ։ Պարոն Կոստանյան, ինչպես եք մեկնաբանում այն հանգամանքը, որ 3 հանրապետության հրապարակում հավաքված բազմազար քաղաքացիներ ամոթանք տվեցին ՀՀԿ-ին, անվանեցին դավաճան։ Սա ըստ էության չեք համարում ՀՀԿ-ի կողմից ժողովրդի թեկնածուին մերժելը դավաճանություն։ Իհարկե ոչ։ Մի պատճառով։ Նախ, չի կարելի որևէ մեկին մեղադրել կամ պիտակավորել իր դիրքորոշման և կարծիքի համար։ Ինչքան հանրահավաքի մասնակից ցանկացած անձ ունի կարծիքի և դիրքորոշման իրավունք, այնպես էլ հանրահավաքի մասնակից չհանդիսացող ցանկացած անձ, այդ թվում պատգամավորները։ Հետևաբար, որևէ մեկը, որևէ մեկի իր կարծիքի և դիրքորոշման համար պիտակավորելու որևէ իրավունք չունի, որովհետև եթե դուք իմ դիրքորոշմանը չեք կամ չեք պաշտպանում իմ կողմից առաջ քաշված թեկնածուին, դա չի նշանակում, որ դուք դավաճան եք։ Հանրապետականները իրենք մոլորյալ էին ասում։ Մի ընդհատեք, ես պասեք ավարտել։ Պարոն Կոստանյան, ձեր կուսակ, ձեր դիմակիցները ասում էին մոլորյալներ են իրենք։ Ներողություն եմ խնդրում, ես մյուս լրագրողի հարցին պատասխանում եմ, դուք անպայման միջամտում եք, հիմա ուզում եք իրան ընդհատեմ ձեր հարցին պատասխանում, ուրեմ սպասեք ես իրան հարցերին կավարտեմ, հետո կանրադառնամ ձեր հարցին։ Հետևաբար, պիտակավորումներ որևէ մեկը իրան իրավունք չունի թույլ տալու, այդ թվում այդ մոլորյալների մասով, դա էլ է պիտակավորում, որ անթույլատրելի է։ Եվ եթե մենք բոլորս խրախուսում ենք ժողովրդավարություն, հանդուրժողականություն, այդ հանդուրժողականությունը պետք է վերաբերի յուրաքանչյուր անձի նկատմամբ վերաբերմունքով, պետք է արտահայտվի դրանով, ոչ թե դա միայն հայտարարությունների սահմաններում լինի, որովհետև հիպոթետիկ պատկերացնենք, որ հիմա ինչ-որ մի զանգվածել կամ մարդկանց խումբ հավաքվեն և պնդեն կամ առաջարկեն ինչ-որ այլ թեկնածու, վարչապետի, հա, և որևէ մեկ այդ այլ թեկնածուին համաձայնություն չտա կամ հակառակ կարծիքը լինի, հիմա նրանք են դավաճան։ Արդյոք այս մեր ժողովրդավարությունը և մեր ազգի միասնությունը դրսևորվում է նրանով, որ մեկս մյուսին դավաճան պետք է անվանենք, մենակ դրա համար, որ մեկս չի կիսում մյուսի կարծիքը։ Չի կարելի։ Այս սա է մեր ազգի ողբերգությունը, սա է այն հիմքը, որը կարող է մեր երկիրը տանել իրոք կործանման։ Եթե մենք, Մհեր ջան, եթե մենք կարողանանք գոնե այս կարծիքներ և դիրքորոշումների տարբերությունը իրար չհանդուրժենք, հիմա ներողություն, լսում եմ ձեզ։ Դուք պատրաստ եք անդիմադիր խմբակցություններից վարչապետի այլ թեկնածների ուղղակի։ Ուրեմն, ես կարծում եմ այս ամբողջ ընթացքում դուք իմ դիրքորոշումը հասցրել եք վստահաբար ծանոթանալ, պայմանավորված է հետևալով, ես երեկ իմ ելույթով էլ ասացի։ Քաղաքական և կուսակցական շահը այլևս կարծում եմ ընդհանրապես քննարկման առարկա չի։ Եվ ինձ համար հատկապես մենք սա արդեն ունենք լրիվ այլ իրավիճակ, երբ որ որևէ մեկը չի կարող ղեկավարվել իր կուսակցական շահով կամ քաղաքական գաղափարախոսությամբ։ Հիմա արդեն մենք խոսում ենք մեր ժողովրդի միասնության ապահովման մասին։ Դուք երեք մերժեցիք ժողովրդի թեկնածու, ինչ ընտրեցիք իրապես։ Դա ձեր կարծիքն է, հա՞։ Մեկ, երկրորդը, յուրաքանչյուր դեպքում ես առաջնորդվում եմ իմ անձնական
գնահատականներով եւ մոտեցումներով յուրաքանչյուր տեխնոցուի հետ կապված։ Եվ ես գնահատում եմ ոչ միայն այն, թե տվյալ անձը ինչ գաղափարախոսություն ունի, այլ ես գնահատում եմ, թե այլ այդ անձը ինչ ձևով կարող է պետական կառավարմանը մասնակցել, ինչու, որովհետև ես ինքս կուսակցական չեմ, եւ ես ինքս իմ ամբողջ կյանքում եւ կենսագրության ընթացքում պետական կառավարման մեջ եմ ներգրավված։ Ինձ համար էլ ընտրելու համար այս կամ այն տեխնացուի հնարավորությունը վարչապետության պաշտոնում պայմանավորված է նրանով, որ ես պետք է տեսնեմ պետական կառավարման մասնակցելու, կառավարման արդյունավետությունը ապահովելու ունակությունը։ Այդ տեսակետից էլ ինձ համար բացարձակ կապ չունի, թե ինչ կուսակցական պատկանելություն ունի կամ կարող է ունենալ կամ ունեցել է։